սպասարկում։ Եվ երկու բառով ներկայացնեմ մեր առաջիկա անելիքները։ Եկող տարվա համար մեր առաջնահերթություններն են իհարկե նոր սահմանադրության տեքստի վերջնականացումը, եւ դա ակնկալվում է իրականացնել առաջիկա կիսամյակի ընթացքում։ Չենք շեղվելու նաեւ այն ժամկետներից, որոնց մասին, որ ես նախորդիվ խոսել եմ բազմիցս, եւ մեր աշխատանքների ամփոփման ամիսը մարտ ամիսն է շարունակում մնալ, այսինքն մարտին մենք կունենանք տեքստ, որը հրապարակման ենթակա այլևս կլինի։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը ուղարկվել է վարչապետի աշխատակազմ եւ առաջիկայում կքննարկվի նաեւ նախարարական կոմիտեներում։ Հույս ունենք, որ առաջին 6 ամիսների ընթացքում կկարողանանք վարչական իրավախախտումների վերաբերյալ նոր օրենսգիրքը արժանացնել կառավարության հավանությանը։ Մենք կատարելագործում ենք պատժից պայմանական վաղակետ ազատելու ինստիտուտը, եւ բազմիցս ինձ ուղղվել է հարց, թե համաներում լինելու է, թե ոչ, ես ասել եմ ոչ, փոխարենը կենտրոնանում ենք անհատականացնող մեթոդների վրա, այսինքն անձանց անհատականացնող եւ անհատական մոտեցում ցուցաբերելու ունակ մեթոդների վրա, եւ պատժից պայմանական վաղաժամկետ ազատելու ինստիտուտը հենց այս մեթոդներից է, եւ մենք լավարկելու ենք մեր զեկույցների որակը, ինչը նաեւ հնարավոր